Պարսակցյան, վերապահումը, որով Հայաստանը միացել է այս համաձայնագրին, լիովին բավարարում է, բայց քանի որ դուք եք մասնակցում հանձնաժողովի նիստին, ինձ թվում է, որքան այս ազգային ժողովը գործի եւ այս հանձնաժողովը գործի, հավերժական հարցեր են լինելու, երկու հարց. Հակառակ նրան, որ արդեն պարբերաբար այս հանձնաժողովում եղել են խոստումներ, զինված ուժերի, բարեփոխումների հայեցակարգ ներկայացնել, ինչև հիմա հանձնաժողովի 6 հերթական նիստերի ընթացքում չի ներկայացվել որևէ օրենսդրական փաթեթ, որը կլրացներ բարեփոխումները այդ հայեցակարգը, ավելին հակառակ նրան, որ կառավարությունը մեկ կամիա իր հաշվետվության մեջ ներկայացնում է, որ պատրաստվել է բարեփոխումների փաթեթ, սակայն մինչև հիմա ազգային ժողով, պաշտպանության հանձնաժողով չի ներկայացվել բարեփոխումների փաթեթը, չի հրապարակվել, չի հանրայնացվել, երբ է պաշտպանության նախարարությունը պատրաստվում ի վերջո հակառակ նրան, որ բոլոր ամբյունների իշխանությունը խոսում է բարեփոխումների մասին, ի վերջո երբ է առարկայական այդ փաթեթը ներկայացվելու, եւ երկրորդ, հակառակ նրան, որ նույն վերջին կառավարության նիստում ազանք հնչեցրեց, որ լուրջ սպառնալիքներ կան Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության նկատմամբ, նույնիսկ պատերազմական վտանգի մասին բարձրաձայնվեց, բայց Հայաստանի Հանրապետության զինված ուժերի բարձրագույն ղեկավար կազմը շարունակում է մնալ ոչ ամբողջապես համալրված. Արդեն տևական ժամանակ բացակայում է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետի նշանակումը։ Ի վերջո երբ է պատրաստվում ամբողջացնել գլխավոր շտաբի ղեկավար կազմը, գլխավոր շտաբի պետից սկսած մինչև գլխավոր վարչության պետը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Միրզակյան, պարոն Սարգսյան։ Անկախ պետությունների համագործակցության մասնակից պետությունների զինված ուժերի կապի համատեղ համակարգի մասին համաձայնագիրը վավերացնելու մասին հարցի կտրվածքով խնդրում եմ պատասխանեք պարոն Մանուկյանի հարցին, գլխավոր շտաբի պետին երբեք նշանակելու, որը կարծում եմ ձեր դիազորություններից դուրս է։ Շատ լավ, խնդրում եմ հայեցակարգի հետ կապված այդպիսի հարց հնչեց, եւ քանի որ հարցի բովանդակության հետ ոչ մի կապ չունի, դուք որոշեք, պատասխանում եք թե ոչ, խնդրեմ։ Շնորհակալություն, ըստ էության պարոն Քոչյան ինչպես նշեց, ես չեմ այդ երկրորդ հարցի հասցեատերը, բնականաբար, եւ առաջինի հետ կապված էլ մի դիտարկում, այստեղ ինձ հետ, իրավաբանական վարչության պետի հետ մենք ունեցել ենք օրենքներում կատարվելիք փոփոխությունների վերաբերյալ քննարկում, ընդ որում նաև Հայաստան Դաշինքի կողմից են ներկայացվել առաջարկություններ, պաշտպանության նախարարություն եւ ազգային ժողովի մյուս ֆրակցիաները եւս ներկայացրել են, եւ բարեփոխումները սկսված են, եթե որոշ քաղաքական ուժերի համար դրանք տեսանելի չեն, բնականաբար դա արդեն քաղաքական գնահատականի հարց է, բայց մեկնարկել են այդ բարեփոխումները, եւ թե օրենսդրական, թե այլ առումով դրանք այս պահին եւս գտնվում են ընթացքի մեջ։ Շնորհակալություն։ Պարոն Արձագանք, Միվերկյան, կարծեք Արձագանք, պարոն Սարգսյան, աշխատանքային քննարկում է եղել օրենքի նախագծի, որին նաև մասնակցել ենք, ակտիվ մասնակցել ենք, սրտացավ մասնակցել ենք, բայց ես խոսում եմ ոչ թե մեկ կառուցվածքային փոփոխության մասին, որը ոչ թե նախագիծ բերվել ազգային ժողով, այլ ուղղակի աշխատանքային քննարկում է ունեցել, այլ խոսում եմ բարեփոխումների հայեցակարգի մասին, որի վերաբերյալ կարծեմ փետրվար ամսին հարցու պատասխանի ժամանակ գործող պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն ասեց, նախագիծը կար, դուրս չեկավ, հետ եմ ուղարկել լրամշակման։ Խոսքը համապարփակ հայեցակարգի մասին էր, շատ լավ հասկանում եմ, բարեփոխումը ինչ է, բարեփոխումի մեկ տարը չի նշանակում զինված ուժերի ամբողջական բարեփոխում, այն մասին, ինչ մասին, որ կառավարությունը խոսում է։ Շնորհակալություն։